Արգելի գործընկերներ, կարծում եմ այսօր մենք ռևիզիայի չենք ենթարկում մասնավորեցման գործընթացի ոչ բովանդակությունը, ոչ առանձնահատկությունները, իսկապես արդեն ուշ է ռևիզիայի ենթարկելու համար, հակառակ է այսօր որևէ մեկը չի վիճարկում, թե սեփականությունն ունի պետական, թե մասնավոր, դրա մասին ոչ որևէ կերպ չի գնում, այլ բան է, որ արկա սեփականությունը, պետք է մտածենք, որ նա արդյունավետ պետք է աշխատի, այս է ամենակարևոր հարցը, մասնավորեցված է, պետական է, թե ինչ է, ոնց է Հայաստանում սեփականությունը աշխատում, կարողանում ենք հարաբերականորեն տարածաշրջանի համադրելի երկրների զուգահեռ այդ սեփականությունը կարողանանք աշխատացնենք, թե ինչ-որ սեփականություն կա, կամաց-կամաց դրա ձեռքը կրակնենք ընկնում ու մնում ենք գերի այդ սեփականության հետ։ Հիմա կապված պետական գույքի կառավարման վարչության գործառույթների հետ, ես կարծում եմ այսօր շատ բան չի մնացել ընտեղ անելու, մասնավորեցման մասով եմ ասում, որտեղ կարելի է համարել, որ մասնավորեցման գործընթացը ըստ էության մեր հարաբերությունում ավարտվել է և սեփականության ինստիտուտը կայացել է։ Առաջին կարևոր խնդիրը, պարոն Սահակյան, ես կարծում եմ, որ ներդրումային պարտավորությունների ընթացքը, եթե այդպիսիք մնացել են, հետևելն է հավուր պատշաճի և տեսնել, թե ներդրումներ արվում են, թե չէ, որտև Հայաստանում այնուամենայնիվ ներդրումների պակաս կա, և եթե չեմ սխալվում, պարոն Զուրաբյանը նախորդ անգամ նաև խոսեց Դվին հյուրանոցի մասին, ես գոնե 2-3 օրը մեկ անգամ շաբաթվա ընթացքում իջնում եմ Հրազդանի ձորում, ինչ-որ սպորտով զբաղվելու և այլն, նայում եմ, թե ինչ է կատարվում։ Ես հասկացա, որ մի պահ շատ ակտիվ գործողություններ էր գնում, հիմա ոնց որ մի քանի ամիսա, 2-3 ամիսա, այդպես անզեն աչքով նայելով, դադարեցվել է դա, այնտեղ հետևյալն է, որ 2 հարկից մի հարկ են ստանում, որտև Դվին հյուրանոցը եղել է խորհրդային տուրիզմի տիպիկ, ոնց որ երիտասարդական պալատը, ուրեմն կազմակերպություններից մեկը, որտեղ կարծեմ 2 մետր 50 սանտիմետր է եղել ուրեմն բարձրությունը և ժամանակակից օդափողության սարքեր ստանալ անհնարա, ինչևից է, հիմա գնում է այդ գործընթացը, 2 հարկից 1-ը ստանալու, ես խնդրեի ամփոփիչ ելույթում ասելու, թե ներդրումային պարտավորությունները ոնց են կատարվում կամ ոնց են վերաձևակերպվում։ Ինչ վերաբերում է Նարեկ Հանգստյան տանը, ես ինքս էլ եմ զբաղվել մանրակրկիտ, որտեղ դա շատ վաղուց կար դեռևս, եթե չեմ սխալվում, դուք կուղեք, պարոն Սահակյան, ուրեմն բնակարանները, այո, դուք ճիշտ նշեցիք, անհատույց պետք է տրվեին, բայց ոչ սեփականաշնորվեին, որտեղ եթե չեմ սխալվում, Նարեկ Հանգստյան տունը կանաչ գոտում է գտնվում և հողային օրենսգրքի 63-րդ հոդվածի համաձայն չի կարողնա սեփականաշնորվել, բայց պայման ստեղծել, որևէ մեկը չի կարող դեմ լինել, որ այո, համայնքը իր պարտականությունները բնակիչների նկատմամբ պետք է առավելագույն կատարի, իսկ պետությունը պետք է այդ պարտավորություններին հետևի, այսինքն եթե չեն հետևել այդվում համայնքը, որ իր պարտավորությունները կատարի, դրա մասին համայնքն էլ պետք է հարապատասխան կոմպենսացիա տա բնակիչներին։ Ես պես չեմ, որ համայնքը ժամանակին չի արել իր գործը, 4-5 տարի ուշացրել է, հանկարծ համայնքին ասենք, դե ոչինչ, հիմա կատարի, խնդիր չկա։ Եթե բնակիչը ելներ, դա ալներ վարկի տոկոս կամ չգիտեմ տուգանքի չմուծելու բան, ուրեմն ինչ-որ պրոբլեմ է, բա համայնքը ինչ-որ բան, տուգանքներ մուծում է բնակիչներին, որ իր պարտականությունները չի կատարել։ Հիմա ինչ վերաբերվում է ընդհանրապես մասնավորեցման գործընթացի տրամաբանությանը, եթե ես չեմ սխալվում, այստեղ պարոն Զուրաբյանը նշեց 5000 թե 6000 փոքր օբյեկտի սեփականաշնորհման մասին, եթե չեմ սխալվում 9000-ի է ասել, հետագայում շուրջ 9000 փոքր օբյեկտներ են սեփականաշնորվել, փոքր օբյեկտը սեփականաշնորհման օրենսդրության առումով ընդամենը համարվում է մինչև 240 քառակուսի մետր տարածք ունեցող սպասարկման կամ առևտրի կամ այլ տիպի տարածքը, այսինքն ստեղ այն մեր դասական ՓՄԶ-երի օրենսդրությունից տարբերվում է, ընդամենը 240 քառակուսի մետր տարածք ունեցողը, այս առումով շատ բան չի փոխվել, եթե չեմ սխալվում, միայն 2000-ականների սկզբին կիրառվեց այսպես կոչվող տարաժամկետ վճարումների համակարգը, որտեղ 90-ականների երկրորդ կեսին գները շատ թանկացան շուկայում, հետո երբ որ ուրեմն իջան, այդ դեպքում վճարողները չէին կարող այդ ռիսկերին դիմակայել, պայման ընդունվեց, որ եթե միանգամից դու վճարես, ուրեմն մենք կարող ենք էժան տալ, սա մեկ, և երկրորդ կարևոր առանձնահատկությունը, ի տարբերություն 90-ական թվականների, 2000-ից հետո, երբ որ դուք խոսում եք տարբեր խոշոր ձեռնարկությունների մասնավորեցման մասին, պայմանով էր դա, այսինքն մենք վաճառում ենք միգուցե և գինը ցածր, բայց պայմանով, որ ժամանակացույցով այսքան ներդրումներ և այսքան աշխատատեղեր պետք է ստեղծվեն։ Թե ինչպես են կատարվել ներդրումային պարտավորությունը, դա երկրորդ հարցն է։ Այն ինչ որ ես ասում եմ, որ վարչությունը պետք է դա նայի և այդտեղ էլ չլինի մի բան, որ քիչ ներդրում կատարեն փաստացի, բայց շատ ոնց որ գրեն այդ բանը, հավելագրում անեն, այսինքն սա կարևորագույն հարցն է։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ, եթե դուք խոսում եք ստրատեգիական ձեռնարկությունների մասին,
եղել են նաև անհաջող դեպքեր, ոնց որ նա Գյումրի ապակու գործարանի մասնավորեցումը, եղել են այնպիսի գործընթացներ, երբ որ այո, ներդրողները համարժեք ներդրումը չեն կատարել, այո, եղել են, բայց դա եղել է տնտեսական փուլին, հատուկ այդ փուլի, ոնց որ ռիսկերի գնահատման մի իրավիճակ, որտեղ Հայաստանում դուք գիտեք, որ այն տնտեսական երկնի շաճի փուլը եղել է 2003-ից 2008 թվականները, ուրեմն ներդրումների գործընթացն էլ է դրան համահունչ եղել, հետո երբ որ դա իջել է, այդ ներդրումների ծավալներ իրա ռիսկերով, հետո չի կատարվել և սկսել են վերաձևակերպումներ անել իրանց ներդրումային պարտավորությունների մեջ, ոնց որ վարկերն են վերաձևակերպում, այսինքն սա մի շղթայական մեծ գործընթաց է։ Հաջորդ խնդիրը, ուրեմն խոշոր ձեռնարկություններ մասնավորեցվել են, եթե չեմ սխալվում, մոտ 3000-ի մոտ, խոշոր և միջին, խոշոր և միջին։ Մյուս հանգամանքը կապված մասնավորեցման գործընթացի դրամ, դուք հիվանդանոցների օրինակը բերեցիք, ես ասեմ, ուրեմն 2000-ական թվականների սկզբներին հիվանդանոցները պետական մեծ պարտքեր էին կուտակել աշխատավարձի իրենց կոլեկտիվներին, մշակվում էր հայեցակարգ, որը կառավարությունը ընդունեց, որ ճանապարհով գնանք, գնանք որպես ֆիսկալ էֆեկտ հետապնդող, թե ուղղակի մենք մասնավոր առողջապահական համակարգ կայացնենք, ի վերջո ուրեմն գնաց այն ուղղությամբ պետությունը, որ հիմնական խնդիրը այսօր առողջապահական համակարգը առողջացնելն է, մասնավոր դարձնելն է, հիշեք այն պետական ձեռնարկությունները, որտեղ ոչ պատուհան կար, ոչ չգիտեմ նորմալ վիճակ կար, սանիտարական և այլն, գնացին այդ ուղղությամբ բացառությամբ 2-3 քաղաքի կենտրոնում գտնվող առողջապահական հիմնարկների, որոնց անշարժ գույքը հաշվարկվեց քաղաքի կենտրոնին բնորոշ այդ փուլում, ուրեմն մեթոդաբանությամբ։ Չեմ ուզում հետ գնամ, ուրեմն 90-ական թվականների կեսերի 95-67 թվականների վաուչերների, այո, վաուչերները տպվեցին, վաուչերները գործեցին միջև, եթե չեմ սխալվում, 99 թվականի հունվարի 1-ը, բայց տեսեք ինչ կատարվեց, վաուչերը սկզբից 10,000 դրամ էր, հետո 20,000 դրամ էր, շուկայում 3-4-5,000 դրամ էր, այսինքն մարդը վաուչերով փակում էր 5 անգամ ավելի ուրեմն բարձր գույքը, այսինքն այդ ժամանակ էլ եղել է, որ այժմ բայց վաուչերով, այսինքն այդ փուլն էլ պետք է հասկանանք, արձանագրենք, որ վաուչերը թույլ է տվել 4-5 անգամ այժմ սեփականություն ձեռք բերել։ Շարունակելով միտքս, ես ուզում ասեմ, որ անվիճարկելի է, որ մասնավոր սեփականատիրությունը այլ ընտրանք չունի, խնդիրը Հայաստանում պայման ստեղծելն է, որ մասնավոր ձեռնարկությունները աշխատեն։ Լուծարումների մասին չեմ ուզում խոսեմ, մենք ունենք բալաստ ձեռնարկությունների խումբ, որ մնացել է կամ կնիքը, կամ լուծարային հաշվեկշիռը և այլ և այլն, և քանի որ թեման ուզում եմ օգտագործեմ, մի հարցի շուրջը խոսեմ, մենաշնորների մասին այսօր գնում է խոսակցություն, մենաշնորների դեմ պայքարի, ես ուզում եմ մի երկու միտք հայտնեմ սրա հետ կապված։ Իսկ չենք ասում, այդ ով էր արգելել այդ մենաշնոր մտնելու մուտքը։ Ես կարծում եմ, որ եթե մի հիվանդություն մենք ուզում ենք բուժենք, մարդուն հարցնում են, չէ՞, որ գնում է ուրեմն բժշկի մոտ, ասում են՝ դու ու՞մ մոտ ես բուժվել, եթե այդ հիվանդություն, ասում է՝ ես ինչու՞ մոտ եմ բուժվել, հետո գնահատական են տալի այս հիվանդության պատմությունը, իստորիա բալեզնի, ի՞նչ ա եղել այս ժամանակ, այս ժամանակ, այս հիմա մենք ուզում ենք մենաշնորների դեմ ոչ ֆորմալ մենաշնորների դեմ պայքարենք, չասենք թե ով ա արգելել այդ վիճակը, այսինքն եթե միտեղ շահութաբեր բիզնես ա եղել, մարդիկ չեն ուզում մտնեն, 1-2-3 սուբյեկտ է, 4-5-6-7-ը չի ուզում մտնի, բայց ինչ-որ մեկը արգելել է, ես մտածում եմ, որ ստեղ տնայնագործական վերլուծություն չի պետք, ոչ էլ ամիսներով ասենք ուսումնասիրեք, փոքր երկիրը ամեն ինչ բոլորին հայտնի է, տեսեք, կան արգելքներ, որոնք որ իրավական արգելքներ են, պետական արգելքներ, այսինքն որն է դա, լիսենզավորումը, հսկիչ գները, որ մեկի համար մի հսկիչ գինա կիրառում, մյուսի համար ուրիշ, և տեղ ամրցունակ դառնում, ուշ մաքսազերծելը, և մյուսը տնտեսական արգելքներն են, մարդը տեղ տասնյակ տարիներով մենաշնոր ա ձեռք բերել, տասնյակ տարիներով, կապեր հաստատելով դրսի ամիջական արտադրողների հետ, և այդ տասնյակ տարիների հարաբերությունները արժեք են ներկայացնում, որպեսզի X գնով նրան տան այդ, չգիտեմ դա բոնուսային ա թե ինչ ա, հիմա տնտեսական արգելքերն ա, այս մարդը ունենալով իշխանություն շուկայական, զորեղություն, դեմպինգ անում ա տեղ, այսինքն եթե ես ու դու պարոն Զուրադյան, ինչ որ մի ապրանք բերենք, այդ տվյալ ոչ ֆորմալ մենաշնորում, գինը նա գցելու է այնքան, որ շուկայից դուրս շպրտվեն մյուսները, այդ հակադեպինգային օրենքը գործում է մեր մոտ, մեկ, երկրորդը, եթե ներկրողը ունի մանրացած ցանց, խոշորացավալ, ցանց, խոշորացավալ, իրան թույլատրված է, որ իր ապրանքը բերի, իր ցանցով վաճառի, դու էլ իրան խնդրես կոմերցակիցն, ասես, կարելի՞ է ձեր ցանցով վաճառենք, և այլ այսպիսի բաներ, այսինքն իմ խնդիրը այն է, որ եթե ինչ-որ մեկը արգելել էր այդ մենաշնորները, մենք պետք է նկարագրենք, թե ով է արգելել, ինչի համար է արգելել, եթե ժողովրդի հետ մենք պարզ լեզվով խոսենք, ասենք այո, եղել են սենց խնդիրներ, որը մասամբ հիմնավորված է,
հիմնավորված է, որ գնացել է դա, չգիտեմ, բանակի համար, ինչ-ինչ խնդիրներ լուծելու, այլ ստրատեգիական պետական խնդիրներ լուծելու, կասենք, Ադրբեջան, այդ փուլը այն փուլն է եղել, որ իթիվս այդ թույլատրված բաները էս էլ ենք թույլատրել։ Հիմա կարմիր գիծը գծում ենք, շարժում ենք առաջ, այլ տենց բաներ չի լինելու։ Ես կարծում եմ, որ այս փուլում կառավարությունը չի կարողանում պարզ խոսի, որպեսզի համոզի, դրա համար է առաջանում է խնդիրը, որեն ինչի դեմ մենք կոչ ենք անում, որ պայքարենք, վստահություն չի ներշնչում առայժմ։ Դրա համար ես էլ եմ կրկնում, պետք չի տնայնագործական մակարդակով մենաշնորհների մասին խոսել։ Կա ոչ ֆորմալ, այսինքն օրենքից դուրս ինչ-որ մարդկանց ինչ են անում, վախացնում են, որ գնան այնտեղ բիզնես անեն։ Սա է, ես ամփոփելով խոսքս ուզում եմ ասեմ, որ որևէ կերպ նորից եմ ասում, մենք ռևիզիա չենք ենթարկում մասնավորեցման արդյունքները, և պետական գույքի կառավարման վարչությունից էլ շատ ակնկալիքներ այս առումով լայն լիազորությունների չունենք, բայց ուզում եմ հիշացնել, որ ի տարբերություն նախորդ տարիների, պարոն Սահակյան, մենք ունենք մի կոմպլեքս օրենք, կոչվում է պետական գույքի կառավարման մասին օրենք, որ նախկինում չի եղել, այսինքն հիմա պետք է գնալ այս ճանապարհով, այսքան է։